Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, Ազգային ժողովի քննարկման են ներկայացվում ոստիկանությունում ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ փրկարար ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերը։ Նախագծով ոստիկանությունում ծառայության մասին օրենքի նախագծով մասնավորապես առաջարկվում է ոստիկանությունում ծառայության անցնելու տարիքային սահմանափակումը հանել, հնարավորություն տալով ոստիկանությունում ծառայության անցնել նաև 35 տարին լրացած ՀՀ այն քաղաքացիներին, որոնք իրենց անձնական հատկանիշներով, գործնական կարողություններով, կրթությամբ, ֆիզիկական պատրաստականությամբ և առողջական վիճակով կարող են կատարել ոստիկանության գործառույթները։ Միաժամանակ արական սեռի դիմորդների պարագայում անփոփոխ են թողնվում պարտադիր զինվորական ծառայության անցման լինելու վերաբերյալ կարգավորումները։ Հնարավորություն տալ ոստիկանությունում առաջին անգամ պաշտոնի նշանակված ծառայողին ատեստավորվել ոչ թե պաշտոնի նշանակումից 6 ամիս անց, այլ 2 ամիս անց։ Նաև հնարավորություն ենք ստեղծում առնվազն բակալավրի կրթություն ունեցող քաղաքացիական անձանց դիմել ոստիկանություն համայնքային ծառայության համար, անցնել համապատասխան արհեստագործական կրթական ծրագիր և այն ավարտելուց հետո վերջիններիս շնորհել լեյտենանտի կոչում, նրանց համարել ատեստավորված, ըստ այդմ ապահովելով հավելավճար միանգամից նշանակվելուց հետո։ Ըստ էության այս պարագայում վերջիններիս աշխատավարձը միջինում կկազմի 500 հազար դրամ։ Ոստիկանությունում ծառայության մասին օրենքի կարգավորումներում նաև տեխնիկական և խմբագրական մի շարք կարգավորումներ են տրվել, դրանց չեմ անդրադառնա։ Նշեմ նաև, որ Սահմանադրական դատարանի որոշումներով ոստիկանությունում ծառայության մասին օրենքի 39-րդ և 52-րդ հոդվածների որոշ կարգավորումներ ճանաչվել են Սահմանադրությանը հակասող և անվավեր։ Մասնավորապես, ներկայումս նշված օրենքով ոստիկանության ծառայողին արգելվում է անդամակցել կրոնական կազմակերպություններին, բացի այդ, ոստիկանությունից անհիմն կամ անօրինական ազատված ծառայողներին վճարվում է վերջիններիս վերջին 3 ամսվա պարապուրդի վճարը։ Այս երկու դրույթները դուրս են գալիս օրենքի կարգավորումներից, թերևս պրակտիկայում այդպես էլ ներկայումս կիրառվում է, ուղղակի օրենքն ենք ուզում համապատասխանեցնել Սահմանադրության այս նախագծով։ Եվ փրկարար ծառայության մասին օրենքում ենք իրականացնում փոփոխություն, գործող օրենքով վերապատրաստումները պարտադիր են 5 տարին մեկ անգամ։ Մենք ներքին գործերի նախարարության կրթական քաղաքականությանը համահունչ այս վերապատրաստումների պարբերականությունը սահմանում ենք պարտադիր տարին մեկ անգամ։ Շնորհակալություն, թերևս հակիրճ այսքանը, կխնդրեմ անհետաձգելի կարգով ևս դրական քվեարկել նախագծերի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։